ճիշտին կար երեխա, կար էլ ես չգիտեմ, ես 20 տարի անց չեմ ճանաչում ոչ ոք։ Մաքուր բաժանված ապրել է, ինքն իր համար ապրում, ես իմ համար։ Արփեցողի մեկն է, միշտ բռնությունների է ենթարկել ու միշտ հարբել է ինքը։ Քանի երեխա եք ունեցել։ Չգիտեմ։ Ինքը հրաժարվել է իր սեփական երեխաներից։ Մասայական ամբողջ իրազգության իմ ներկայությամբ ինքը հրաժարվել է, ինքը ուզում էր ազատ կյանք ապրել իր ուզած ձևով։ Աղջիկ էլ ունեք։ Դե որ ասում են ճիշտ ասում։ Մարդ ինչով է մարդ, ուտել քնելու ծրագրով։ Մենակ տղամարդ եմ, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։